1999-ի փետրվարին ՀՀՇ-ում կռիվ էր ընկել Վանոս Սիրադեղյանի եւ Բաբկեն Արաքցյանի կողմնակիցների միջև։ Խոսքը 11-րդ արտահերթ համագումարից հետո ստեղծված վիճակի մասին է։ Բաբկեն Արաքցյանի կողմնակիցներին չի գոհացնում, որ կուսակցության նախագահը վերընտրվել քրեական հետապնդման պատճառով Հայաստանից տևական ժամանակ բացակայող Վանոս Սիրադեղյանը։ Ես հիմա ուզում եմ բացատրել, հարցային չէ, որ մենք կողմ կլինենք Վանոս Սիրադեղյանին, մենք կարող նորից դեմ լինենք, բայց էապես կարող է փոխվել իրադարձությունը, եթե հնարավորություն ունենանք լսելու տեսակետները և ՀՀՇ-ի գործելակերպի ապագայի ընտրությունների հետ կապված մոտեցումների, որից մենք իսկապես որևէ տեղեկություն չունենք և չգիտենք։ ՀՀՇ-ի նախկին նախագահ Տերուսիկ Լազարյանի կարծիքով Վանոս Սիրադեղյանի բացակայությունը չի ուժեղացնում իշխանությունից 1 տարի առաջ զրկված ՀՀՇ-ին։ Ամեկ+ի հետ գրությանում կնդիրներին, սակայն ՀՀՇ-ն հետաքրքրում է իբրև Ղարաբաղի արդյունք պարտվողական քաղաքականության կուսակցություն։ Եթե պարտվողական է, երբ ասենք 30,000-ից հանրապետությունը 40,000-ով է հանձնում, ուրեմն պարտվողական է, թող դա թողնում հարցերի խղճին։ Այսինքն ձեր դիմախոսները ասում են, որ դա տեղի ունեցել ի հեճուկը Ստեր Պետրոսյանի և ՀՀՇ-ի։ Ուրեմն, եթե այդպես է, ուրեմն ես էլ ասում եմ, որ բոլոր սխալներն են տեղ ունեցել ի հեճուկը Ստեր Պետրոսյանի և ՀՀՇ-ի։ Եթե չի կարող մի բան լավ բանը լինել ի հեճուկս, վատ բանը լինել նաշորերի։ ՀՀՇ-ի նախկին նախագահն առանձնապես տարակուսած չէ կուսակցության ցածր վարկանիշով, բարձր վարկանիշով կուսակցությունը նրա Հայաստանում չկա։ Կարեն Դեմիրճյանի անձի առումով, բայց ոչ կուսակցություն, ասենք ՀՀՇ-ը, եթե մենք փոխենք ղեկավարին, ես չեմ կարծում, որ վարկանիշի մեջ տատանումներ կտա։ Այդ փորձենք Կարեն Դեմիրճյանի կուսակցությունը փոխել Կարեն Դեմիրճյանի և մեկ ուրիշ լինի, եւ կարծում վարկանիշի հսկական փոփոխություն կլինի։ Վանոս Սիրադեղյանը, սակայն, այդ օրերի ամենաքննարկվող մարդն է Հայաստանում։ Տերուսիկ Լազարյանի կարծիքով նրան վերագրվող սպանությունների մեղադրանքները սարքած են մեկ հոգու ցուցմունքով։ Գոնե իմ իմացած փաստերով համոզված եմ, որ այդ գործի մեջ մեծ մասը եւ այդ գործը շինծու է։ Տերուսիկ Լազարյանը 1992-ից մինչև 1997 թվականը ղեկավարել է ՀՀՇ վարչությունը, 2015-ի փետրվարին նա մահանում է սրտամկանի ինֆարկտից։